Ես Արփին եմ, 21 տարեկան։ Տեղեկանալով պաշտպանության նախարարության նոր նախաձեռնության մասին, որոշեցի ես էլ մասնակցել իգական սեռի ներկայացուցիչների կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական Վեցամսյա ծառայությանը։ Հանձնեցի համապատասխան փաստաթղթերը, հիմա պետք է անցնեմ բժշկական հետազոտություն։ Պարզվեց առողջական խնդիրներ չունեմ, պիտանի եմ զինվորական ծառայության համար։ Կարծում եմ, համազգեստն ինձ շատ է սազում, շտապեմ, որ միանամ կանանց գումարտակի շարքում ինձ սպասող զինակիցներիս։ Ուսումնական առօրյան շատ հագեցած է, ամեն օր նոր բան եմ սովորում։ Վեցամսյա ծառայության ավարտին նախարարությունն առաջարկում է երկու տարբերակ. կամ 1 միլիոն դրամ պատվովճար, կամ ծառայությունը պաշտպան հայրենիաց ծրագրով շարունակելու հնարավորություն։ Ես ընտրում եմ երկրորդ տարբերակը և հպարտությամբ շարունակելու եմ ծառայությունս։ Համալրիր մեր շարքերը։